իրավապահ ոլորտում ունենք կին ղեկավարներ։ Կա այդ ձգտումը նմանվել իրենց։ Երիտասարդ աղջիկներին։ Այո։ Նելի Դուրյանին ձգտում էին նմանվել բոլոր նրանք, ովքեր ոտք էին դնում ոստիկանություն։ Այսօր ունենք ուժային կառույցներ ղեկավարող մի քանի կանայք։ Չգիտեմ, անկեղծ ասած, ես անկեղծ եմ, չգիտեմ, բայց կուզենամ, կցանկանամ, ինչի՞ չէ, որ այ երիտասարդ աղջիկները, որոնք որ դպրոցականները տեսնեն ու ուզենան, ինչի՞ չէ։ Թող լինի։ Եթե լավ, իհարկե, օրինակ լինի, ինչու՞ չէ։ Կան այսօր այդ օրինակները։ Գիտես, ասա տուր, ես չեմ կարող ասել։ Դուք ոլորտի մասնագետ եք, տիկին Դու ինձ հարցնում ես, ես ոլորտի մասնագետ եմ, այո, բայց ես, եթե հիմա դասավանդեի որևիցե մի համալսարանում, այ ես հարցում կանեի անկեղծ, բայց ես չեմ դասավանդում, որ ես իմանամ այդ երիտասարդները ուզում են դառնալ, թե ոչ։ Ինչու՞ չեք դասավանդում ՆԳՆ կրթահամալիրում, տիկին Դուրյան։ Ասա տուր, ինձ լավ հանգստացել եմ։ Այ հիմա արդեն կսկսեմ մտածել, անկեղծ ասած։ Ես դեռ հանգստանում էի։ Ես հասկացա, որ ինձ պետք է մի փոքր հանգստանալ։ Նվիրվել ընտանիքին։ Չնայած այդքան չեմ հանգստացել, որտեվ անընդհատ զանգել են, խորհուրդ են հարցրել, մյուս տենց անընդհատ մեսենջերներով մյուս, բայց դե արդեն, այ արդեն կսկսեմ մտածել։